Serpaları koçunem az sokin merburalla bremen ansial mer zovin kosetsank az zomasin inchpes araviche yev inchpes grnank hasnil iren yev mer verchin khosk yevatser inch yevatser ishorda Մեղ կեմ ասին չէ, մեղ կվոր մեզի պաժնաստությում է, այս նաև այս ասսո մի գողմենալ հաջելի է մեղքը, կանի որ կրության գհանդուժ է։ Հեմն պետք է խոսինք մենք մի քիչ հարաբերություններում ասին։ Երևս մարդկային հարաբերությունների մասին խոսին, Աստծո հետ մեր հարաբերության որոշ քաղաքների գրնանք ուծել։ Երբ որ երկու մտերիմներ չեն խոսի իրարու հետ, ինչ ստել անիրա։ Խնդիր մը դա, չէ։ Ուրեմ հոգեպան մը եվ ընգերը գնստին պարտեսում նստարանը եվ թիմացնալ կին եվ մարդ գնստին։ Ընգերը չոքը հոգեպանին գսա, որ նա եվ գսես, սա կին եվ մարդը գես ժամ կովի գնստին եվ պարմը չեն ասած։ Ինչ է պատճերը, գսե որ գամ գադարյալ օդար են, գամ ալդասի դարվա ամուսնացիա։ Ուրեմն, խնդիրներ երբ որ մարդկային հարաբերություններում մեջ գոյություն ունին, նույնպես նաև խնդիրներ կան Աստծո և մեր միջև։ Բայց բոլոր անձնական խնդիրներում մեջ թամ մգա, որ հոնդեղեն է սկսի բոլոր խնդիրները։ Հարաբերություններում մեջ բոլոր խնդիրները հոնդեղեն սկսի։ Սուր է սկսի։ Ես։ Չէ։ Ես։ Ինչո՞ւ դա այն գսկսի։ Ինչու ես այն գսկսի բոլոր խնդիրներ մարդկային հարաբերություններ մեջ։ Որովհետև այդ եսի կետրոնն է դիեզերքի։ Մեր թուս նայելու ուրիշներու հետ շպտելու կետրոնն է։ Նույնիսկ մեր հարաբերությունը Աստծո հետ ճշտողը, ինչ է, այդ եսն է։ Հետևաբար երբ որ եսերը ընդփակում կունենա հարաբերությունները, խնդիր կունենան։ Եթե այդ եսերը քո-քովի կան համերաշխության, այդ հարաբերությունը կընթանա։ Ուրեմն հարցում ես, եթե ուղեմ գրգին, Աստված որ ստեղ ձերը մեզի իրնմանությամբ և ուզերը որպես ընդանիք լինիք մենք, ուրեմն ինչ խնդիր պատահեր է Աստծո և մեր միջև, որ հարաբերությունը խզվել է։ Հիմա Աստված եմ գսեմ, անիկա պատասխան չի դարի։ Չորեքշաբթի քարոզներում պատմեցի, այսինքն մեր հոնդեի հյուղերեն Անադոլիի այդ սինոտի կպատմեին Անդրանիկի մասին, ուրեմն այս Անդրանիկը ինչ որ ունե ով դեր Աստվածին գսե, ինչ որ ունե ով դեր Աստվածին գսե, եվ ամեն մատ կլսա ասիկա, մատ ամպոչ գյանք այդպես սեր, որնը սրջարանգը մտնե, եվ գսե որ ով դեր Աստվածին, հետո գենա, ով դեր Աստվածին գսի, հոտոնասում դարի, ես կեզի ով դեր Աստվածին գսի, թու մեկ անգամ ով Անդրանիկ, ինչ գնե չսալ։ Եվ անգի է որ երբեք չեն ուսեր այդ մարդում թերնեն, ով դեր Աստվածին պարեն։ Ուրեմն խնդիր է պատ չէ, մենք ալ հավադացյալ ենք ձեզ, մեր ոմանքին հավադացյալ են, ոմանք նոր հավադացյալ են, շարունակ ուսեք ով դեր Աստվածին, բայց ուսեր եք ձեզի Աստված ուսե, որ թունես իմ սվերու որդիս կեզ մի գհալնին, ուսեր եք։ Ես ալ չեմ ուսեր։ Չենք ուսեր, բայց այդպես մենք մեզի կխկխապենք։
Ուրեմն եթե որ չենք լսել, ինչպես կիմանանք, նույնք որ իրապես ուսում է Աստված մեզի, մենք ուսում ենք Աստված, ուրեմն պետք է նախ և առաջ պիտի խոստովանինք, որ մեր հարաբերությունը Աստծո հետ ինչ եղել է, խզվել է, չենք լսել, որ այդ հարաբերությունը փրթեր է, բայց ինչ եղել է, խզվել է. Այսինքն հերուստացույցում ունենք մենք, թերևս կգոխես ցայն ու կա, բայց տեսություն չկա, թերևս տեսություն կա, բայց ցայն չկա, եկամ ոչ ցայն կա, ոչ տեսություն կա, ջզզզպաներ գելեն, բայց կատարյալ չէ, հետևաբար այդ կատարյալ գրնալալ, ինչ մա կատարող կատարյալ գրնալալ, անցանուս ենք, ինչպես պետք է լա կատարյալ հարաբերություն Աստծո հետ, Աստված ինչպես նախատեսեց այդ հարաբերությունը, ինչպես է կատարյալ հարաբերություն Աստծո հետ, ինչպես է անձնական հարաբերություն, ինչպես որ եթե ձեզի հետ կխոսին, Աստված այդպես կարգացրեց, բայց այդ վիճակի մեջ չէ, ավելի ցած մակարդակներն է մեր հարաբերությունը. Սխալ դուլարդավ, թե չսել, որ Աստծո հետ հարաբերություն չունիք մենք երբեք, հատկապես քրիստոնյաներս, բայց այդ կատարյալ վիճակի մեջ չէ. Կատարյալ վիճակի մեջ եղած մարդիկներ դան, անոնց սալ իրականության մեջ կատարյալ չէ, այսինքն մարգարեները, առաքյալները, անոնց սալ կատարյալ չէ, անոնց միալ ավելի կատարյալ վիճակ կար, բայց իրենց մագարտակն ալ կատարյալ մագարտակ չէ. Ինչ ուրեմն փոխված է, ինչ պատահած է և ինչպես կարելի է այդ հարաբերությունը զարգացնել, ինչեր իր կատարելության։ Բերին զուսկսը, որ կատարյալ եղեք, ինչպես որ ծեր եգնավոր հայրը կատարյալ է, ուրեմն մագարտակը գա, որ մենք գրնանք հետս հետը ավելի զարգացող հարաբերության մեջ մտնել Աստծո, և ինչու չէ, երբեմն ան ուսեմեզի, մենք լսենք անպատասխան է, կլինի, ինչու համար չլինիր, որովհետև եսերի փախում գա, իմ եսս և Աստծո եսին, ծեր եսին և Աստծո եսին հետ ինչ գա, խնդիր գա, քովը գնստին, բայց չեն խոսեր, քովը գնստին, բայց մեր գնակները դարձեր են, ուրիշ ուղություններում նայում են, կսիրենք իրար, բայց թամգահոն, ինչպես որ եթե ծեր դան մեջ ծեր եղբոր հետ քրոջ հետ կապրիք, ծեր ծնողներու հետ կապրիք նման հարաբերությունները, որովհետև հոնդե եսի խնդիր ունի, ուրեմն եթե մենք Ադամ և Եվայի պատմության չթիմենք և մեղքը հասկանալ ուզենք, մեղքի էությունը իմ եսս Աստծո եսին կիմաց թներն է և հնդել է, որ իմ եսս առաջ կուկա, քան քու եսը, իմ գամքս առաջ կուկա, քան քու գամքս, այս մեղքի էությունն է, այս է մեղքը, հիմա ինչպես պիտի բրդվինք ասկե, մեզի պատմությունը հեգյատմը կպատնեին, թերևս էզոպի պատմությունը չեն պիտեր, երկու այձերը կհանդիպին կոչղի վրա, չիդին վրա, միայն մեկը գրնա անցնել, ուրեմն ինչ կսեն, նախ և առաջ ես պիտի էր անցնել, չէ կսը, ես ավետի զորավոր եմ, թում պիտի կաչկսի, ես պիտի անցնել, և կսկսի ինչ լավը գրվելու և երկու կմիասի ինչ կլան, չուրը կկնան և կսխտվին, հիմա երբ որ մեր եսը և Աստծո եսը կսկսին խնդիր ունենալու, երբ մենք ասենք, որ Աստծո կաշվե հոնդեղ են,
Եթե մի դանդսն նախ եւ առաջ հաստատած ասե որ չի լինի այդպես փամ ուրեմն սովի մեջ չիշերը նավապետը գնայի չիմացեն լույս մը կմոտենա ուրիշն ամա եւ պարսախոսով կբորա գսե որ Kısa Çin Tatlıcan aç kaçtı. Bundan Badasan Lukar kısa bu Tun Hing Atlıcan sak kaçtı. İncin ayı kısa onda yasıka mardana ver. Şap keş kılla yete zarlayın. Yüzü kısa bu asıka parolsa jayreri uğrayın nefes. Tun dedike sak kaçtı. Kima Terebus oynaya ait kısa. Aspaz bu sev olmesi sıkhalız. Bekke sak kaçmış. Ben kusayım ki, yes zora bulmaktan, yes kaylatsın maktan. Yes aşarın megan kan bu kan. Hacı yükler bunun vayelelik. Tüm kaçtı, tüm harmara. Tüm anere bu tartsır. O bes yes pırtınem budu, uye budem. Hep o bu harfen kezi etkintir. Yes savaşkaren panerini bilen yaparım. Tarts. Bekke İmiyesiz kadar. Yer az fazlası var, kuyesiz kırnaz kadar. Aynı aden mer harapemçünü kıhızvi. Men çen kırnar miyasin aşka değil. Yek yortu yes istezeren diye zek mi bor yete imgam samatsan çabriz ay diye zeki kezi gümersine. Որովհետև կան իկա մեծ անիվներ ունի, պնության օրենքները, աստվածային երկնային օրենքները, եթե թուն եթե անոնց մեջ չգուզեր ավազլար, եթե քարլար, չմատրել, անիկա կեսի կաղա, չարկը կուշուր գլլար, գմերնիս, եթե իմ դիեզերքիս մեջ երկանի գլլար գուզես, ապրիլ գուզես, իստիպված ես խնազանդիր իմ ծուցմուկներուս, օրենքներուս, ճամպաներուս, խրամաններուս։ Եթե չէ խնազանդիր, այնադեն պիտի կտնես ինձի և իմ դիեզերքիս կեզի հակարակ։ Ուրեմն նայեցեք առանց Աթամ և Եվային թիմելու մենք մեղկը հաստկցանք դե ինչ են։ Lütfumu ince kırgın asıl Aran Sisus'un kimeli kırgın ay polurun biri kank men karga fayz Vobes garuanak men atam yev yevayı laf askın al yev Sisus Kristos'u laf askın al Lütfumu ince ay smehkin aynadan Hayt inç bes Çenkın azantı Համը դա մեր մեջը որ չի հնազանդիր, կամ ասուզով պապակած այդ հնազանդությունի ծույց չի դար, այս որ ծույց կուտա վաղը ծույց չի դար, այս ժամուն ծույց կուտա մեկ ժամին հետո գաբստանդ է, ինչ է լուծումու այդ։ Եսի կխոնարեցնես, բայց հետո գրդին կուլ կծծնեմ, չէ, հեմ դե և ինչպես, զուսպանագի վես, որկան այդպես, եթե ուզեք փորձեցեք մեկ շապատ առանց մեղկի ապրեցեք, ուս շապատ սեր մեջ մեզ այդպես մեղք ուզեն պապատով կա։ Ամեն են առաջ սիրերին է, պետք է հասկնան, որ մեր եսը սխալ առարած մնը, վիժում մնը, մեր եսը խոյություն ունենալու իրավում չունի, որով էդ արիկա ճիշմարիտ մեր եսի վրա պուծած պարազիտ մնը, ճիշմարիտ էյակ չէ անգա, խապված դկետ և դկետ խորձ մնը, մեր մեզի գպատկանի պայց անիկա մենք չենք, պայց նույնացուսեր ենք մենք մեզ անով հետ։
եւ անիկա չփուշվի։ Անիկա մատ չլիներ։ Բայց մենք միշտ կուզենք փրկել անիկան։ Նույնիսկ թարմանել, մակյաժ ունել, այս ինչպես որ մեկը գմերնի թակարի մեջ կտունեն, այնքան իր վրաց աշխատին, որ գնայի որ մակիդարձը սաղց բիտա ասնա և սեր բիսի միրը պատտեր, այնքան գենքանի է, այս մերած է։ Ուրեմն, մեր եսը պետք է մենք մեր ծնենք, պետք է այդ եսը մենք զոհենք, որպեսի ճշմարիտ մեր եսը թուսկա։ Ուրեմն նայեցեք, Տեր Հիսուս անոր համար ցույց տա այդ ճամփան Գեթսեմանիի մեջ, ինչ կսեն, այդ պայճակի ինձմէ թողանցնի, բայց իմ գամքս չէ, այլ քո գամքդ թողինի։ Գսա անիկա, մենք ամեն օր գսենք այս խոսքը, բայց սելեր հետո ինչ կունեն Հիսուսին, եսը, Հիսուսի եսը կգոդրեն, ոչ մեկ պատիվ չմնար Հիսուսի վրա, կթքեն, կհայհոյեն, ինչ որ գուզեն գնեն, կմտրագեն, մարմինը կծագեն, գատ կգատագեն, և հետո կմերցնեն։ Ուրեմն Հիսուսի պատասխանը, աղոթքի պատասխանը գիրականանա, իմ գամքս չէ, այլ քո գամքը կտա։ Եվ ասված ինչ կսե, այդ եսը պիտի մերնի, պիտի մերնի, անասնական այդ եսը պիտի խաչվի։ Միայն այս քաղաքային շուրջ մենք կհասկնանք, որ Հոսարակյալի աստվածաբանությունը խաչին ուղյալ, որպեսզի ես չեմ ապրիր, այլևս Քրիստոս իմ մեջս կապրի, այս աշխարհի ամբողջությունը Քրիստոսի հետ, ամբողջ քեզությունը Քրիստոսի խաչի վրա արդեն կամված է։ Ուրեմն, սիրելիներ, միայն անգե հետո Հիսուս ինչ կլա հարություն գարնա։ Ուրեմն, իսկ Հիսուսի աշակերտները, որ մեզի կներգայացն են անում, մեզի կներգայացն են, մեզի բես ինչ կնեն, կավոտեն, խոսկլսեն, ասսու համար կաշխատին, բայց եկ որ բերկատ բուրանան Հիսուսը, եթե մին կտավաճանին, հետո կզղջան, հետո գրգին այդպես, հետո գրգին այնպես, ուրեմն պետք է մենք սա գետը լավ հասկնանք, մինչև որ այդ սխալ եսը չխաչվի, մեր հարաբերությունը Աստծո հետ երբեք կատարյալ պիտի չլինի։ Միշտ կես կդոր դիտորդա։ Եվ մինչև որ Աստված մերցնե այդ եսը, չէ, քնական կերպով մերցնե, հետո մարմինն ապթակայի մեջ թրդի, հետո մենք այսպես օդի մեջ մնանք, և նայինք մեր բոլոր այդ համառություններում, որ քնազանցի չենի գուզեր Աստուծո այդ եսի համար, և պիտի սկսինք խնդալու, պիտի ասենք, որ այս է եղել, որ այսքան թիմատրեր ենք Աստուծո, ասոնք են եղել, որ Աստուծո գանքը չէին կատարել ըստ վերնելու համար, անոր համար թերևս բոլոր գմախները, քանգերը այսպես պի խնդան, չէ, այսպես է համեն, չեն գրծած հասկնալ կյանքի ընթացքին, բայց իմա կհասկնամ, թե ինչ է եղել կյանքի ընթացքին։ Անոր համար գարձեմ Վենետիկի մեջ բանք նուգա, հոնդե մենած փոլոր միապաններում, վանականներում ոսկորները կպահեն, այսպես սրախ նուգա, դեմը կանգերը, միստը ոսկորները թրված են, շարված են, այսինքն գտաղեն արգավտը, չոտը դարի հետո արդեն այդպես կմախ կլլա և գշար են։ Եվ ավլով միապանները պետք է ինչ ուլան, որը ժամը պետք է իչնան այդ սրահին, ինչպես որ այսպես ուստին և գիտեն։ Այն կանգերում որ ինչ գժպտան և հասկնան, ուրիշ տեսակ հասկնան։
یعنی که اون اشته صد پرسن برمان منک مریس ایتسی خالیس بیدی گرسون سنن یه مقبان مر مقبان اولا پسگا جمپامو بور یته من کچولین مر ابرات زمانگی مرسنل ایتیسن خاچر کریستوس ایتنیاسین اینادن مر هراپروتون از سوهد آن همه ما دورن بیلیس زارکانه برمان مر گنکی ایرگانتیان مچ پولو این آن گنره و خاچ من که گیرر گنک آنگه ایدو نیشت اینش گوکا پارا بورون گوکا در تر دسر گیر درات سون گوکا برمان اسیگا مزی هماره هایستاسی من بور حوادت سلنگ آرتن کدنگ اینچه کریستوس مزی همار اینچ اره یا بایرن پس بیت یا هستنان بور مر آوریا گیان کنمچ از سوزو تیماترات مر پولور آن گنره از سوی تراب هروتونه که تخمن یه تا ایس گیان کن گروانن که آنون مرسنه خچه اینادن لویس کوکا اون در رنگس یه من کوسا ورد یه تک سوره نه هدیگه هوگی مه چینا آران سینگ منا پس یه تک مرنه شاد آرتون کودا من کسی که میشن چتیان نرو کلوه گردن که گردن ور چتیان نرو آمارک سیسوس آیس خوز کرد پس چتیان نرو آمارک سر اسی که کسی ابرو نرو همار یه تک توب چمرنیک این گدیم ور چکمردیر هندگن چی گرنر نور گنگ ترس کرد ور اره توک ارکلوم ایل اصلاس ور سرمه چه عشقا دیم شبلا مزی آیسکان تنگاکین یره وات سو یسن پرگوین پس اینچ بیدیم منا اینچ بیدیم منا یته ور آیسکان ارا بودون گرتن ناما پوچ ارو گسپاویم آیسیه سو فا آمین شد ماتون اکتا کورجاز پاری اینچ نه؟ یس نه یه تا براب مناک پسته توخ تکیه کریچلا اینچ که کره کن سرانونی یه بستورا کن که سر سانسلو تان پرگو بگو آمار ایس کان تانگا کن ایس کان کیسیگ ایس کان کلاویچ پانن پرگو بین یس مرنی ایس پانن اینچ منون دمونا یه؟ خاچه Uremın sirerine inç vorgumuna İragankyan meç inç vor menk aşkar perik İnç perik menk aşkar Manukun zınav Mek oryaya Uni yes Yes uni Harda uni Harda uni Alt Alt mangan yes İnç bisi yes mune Makure çın چینچه وچ آمونونی وچ دیدروسونی وچ ترکونی پام مناتشونی تروس ایزنونر دادنگ گمدازن تا اینچ آمون بیدتنه مکوره یه من چنکی در آید آید آتامانت منه آنداش من کوکانت آید یه سو هتو مرزنونره ایرنگ گازن تا تاریک گنن نسی کسکسی ناتن کوزه رو آمون برا کوزه گوکا میگه گدور به حق سنه نیسی گوکا ارزاق کتنه نیسی گوکا بسکی کتنه نیسی گوکا تونایت بسیس کسه نیسی گوکا تونایت بسیس کسه نیسی گوکا تونگرژی حسا گس نیسی گوکا شب کهیسی گس یک گماز گماز ایت آتامان تیم مورا اینچ گگاز موری جس ما یس می گگاز موری ور اصفاز گنایی کتی گبرنه کارشلیه اسمین خیلین گمناین که گهیانا آنو اما یسوس اینچ بسه تو چک گرنر مدنه لاسوزا کلیتیان یته چک ترنر یه ایس مانوک نرو بس چک نمیر فرو به بف ایس اینچ و تو گزه ایت مدسنه لاسوزا ارکلیتیان اسوزا اما عدلیه کارشنیه بیدی چه مدنه خیده با پر منکبت که ایرگان کن منچ حسکنانگ که ایت آتامانت اینچر ایت زنونتو پریک منگ یه میشت نرس نه یه تا میشت نرمه چه لطفو مانوت نه و
bo myśmy ci asuzo modecnelguse, myś gigancie, myś herung gigancie, myś antenaganing gigancie, hokeworing gigancie, manug vorg darabi, ais ashkari gezikin mec, ait yese, petke kutnen, meçte haneng, anor pırgıving, yer tebe olsen kor yes aitem. Մնացյալ գրնա սողտին, պետք է սողտին։ Թերնադրություն է այդ քոլորը գրել։ Բայց այսօր համար պետք է նաև մենք հասկնանք, թե ինչ է իրադես այդ եսը։ Քրիստոս Հովանեսա վետարանին հետաքրական նմանությունն կնա։ Ես եմ գսե որդադունգը, իստուկ ճուղերն եք, եթե իմ վրա մնաք, դու կտաք։ Եթե չեք մնար իմ վրա, կգտրվիք, թուս կնետվիք, կչորնակ, կրագի կնետվիք։ Ուրեմն ես եմ որդադունգը, թուք իմ ջուղերս եք։ Հարկատ հոնդե որդես մարդին ու լավով չխոսիր Քրիստոսը, այլ կխոսի Աստուծո որդին։ Եվ Աստուծո որդին կսե որ մենք իր ինչերն ենք ճյուղերն ենք։ Հիմա ոստե պույսեր գան։ Նայեցեք այս պույսերում։ Նսենք որ ոնդե մեկ պույս կա, հետո ոնդե ճյուղեր գան և տերևներ գան, և հետո անոնցմե մեկը բուդու գուտա։ Բայց ճյուղը և ձարը էյությամբ ինչ են, նույն են, չէ, էյությամբ նույն են։ Ուրեմն, իրականության մեջ ինչ կսե Քրիստոս, սեր մեջը պամնգա, որ ես եմ այդ, սեր մեջը պամնգա, որ ես եմ, իմ եսը սանիկա, իմ եսը և սեր եսը, ինչ են, հավասար են, նույն են, դեղ մգավոր։ Ուր այդ երբ որ ջուրը կմիանա ավելի մեծ ջուրում կամ ձարում։ Այդ կետին մենք ինչ ենք Քրիստոսի հետ կմիանայինք։ Հիմա մենք գնանք իրավես ընդրություն կատարել Քրիստոսի եսի և մեր այս եսի միջև, հարգալ գնենք։ Եվ որ մեկը գնդրենք, մեր ես սարգալ տեր։ Ինչու մեր եսի գնդրենք, որովհետև չենք հասկնար։ Դքիտությունը ինչ եղած է մեր աչկերը բարուրած է։ Մենք հետևապար բուտոր գտեսնենք։ Այն սկեցողություն է, որ որոշ ապակիներ կան, չէ, երևույթ ինչ կունեն, կշուրջան, ոտքեր եպ վեր գուկա, կլուխը վար գուկա։ Հետևապար մենք մեր աչկերը ճիշտ այդպես եղերակ, դարի մերու ընթացքին, աշխարը մեզ այն իսկ է սողություն դուված է, որ պարին չարի պես երևի, չարնալ պարի պես երևի։ Ինչ-որ մեզի վնասակարը օգտակարը պես գուկա, ինչ-որ օգտակարը վնասակարի պես գուկա։ Հետևապար կարոզիչը գուկա պամնու գսե, հայսարը գուկա պամնու գսե, ավետերը գուկա պամնու գսե, պայց մենք կնային կնային այս եսի շատ համով է, այս եսի շատ թանգակին է, Քրիստոսի եսեն ալ թանգակին է և ավելի հաճելի է, հատկավես է ո երդասարդ է, և ո մերնելու մոտ է, խտիր չի գա, ավելի թրինգվլա, թերևս պրգվիլ այդ պաներից, պայց հոստը մենք ունենք այսպիսի խնդիրմը։ Ես սեսը խնդիրը մասին կխոսիմ։ Լուծումը շատ պարս և հստակ է, բայց շատ թուժվար է, շատ թուժվար է։ Հետևապար մենք պետք է ջոխանանք այդ Քրիստոսի ներքին եսին, որ նույնն է, պետք է Քրիստոսի մեջ ինչ ուղանք մենք Քրիստոսի գիտության մեջ զորանանք, ջոխանանք, խորանանք,
որպեսի կարողանան զոհել այդ եսը։ Մարդիկ հաջողած են ասեք են, շարունակ մենք կգարտանք անունց հեքիաթները, պատմությունները, սուրբեր ու կյանքը և այլն և այլն, անգարելի չէ, բայց ներքին լուսավորություն պետք է, այսինքն լուսավորություն, որ մեզի ցույց տա, որ այո, կարելի է զոհել այս երիտասարդությունը, կարելի է զոհել այս հաճույքները, կարելի է զոհել այս եսի նախասիրությունները, կարելի է զոհել, որովհետև այդ ներքին եսը ամեն ինչ է, ամեն ինչ կարճ է։ Իսկ մեղքը ինչ առավելություն ունի, մեղքը ինչ համար կա, Աստված ինչ համար արդունաց է, ինչ համար արդունաց է, որ սխար ես մը զարկանա մեր մեջ է։ Ուրեմն պետք է խոսինք մի քիչ Աստծո մասին, ուրեմն Աստվածը հայտնությունը Սուրբ Գիրքում մեզը մեծ պատկեր կտա, Աթամ և Եվայի պատկեր կտա։ Հիմա Աթամ և Եվայի պատմություն որքան ճշգրիտ պատմություն է, որքան այլափանություն է, անոր մեջ պիտի չմտնեմ, բայց հունվե մեղքի էյություն մեզի կպացատրեմ, և այդ պացատրությունը շատ օգտակար է։ Աստված գստեցա Աթամ և Եվան և գտնե թրախտում, ոչ մեկ պակաս չունի, և հետո երկու զարգան, փարի և չարը կիտնալու ծարը և գենաց ծարը, Աստված գստեցա, որ գենաց ծար են և պարտեսը խոլոր գտուներ են գրնակ օգտվի, բայց այս կե պիտի չուտես, այս ծար են պիտի չուտես, կարևոր չէ թե ինչ ծար անի կա, որովհետև Աստված այս հրամանը դուտա։ Ինչու համար Աստված այս հրամանը դուավ, ինչու համար Աստված հրամաններ դուտա, հրաման եթե չդար, մեղ չեր ուղար, չէ։ Եթե Աստված չսեր, որ այդ զարեն պիտի չուտեք, թերևս երբեք պիտի չուտեին այդ զարեն, երբեք պիտի իրենց միտքի մեջ պիտի չկար, բայց ինչու համար Աստված գրհիշնիշը և հետո գսե, որ եթե մեղան չէ կմերնի, ձարը չեր ուստեղ ձեր, կամ գրամանը չեր դար, մեղ կալ չեր ուլար, և բոլոր հարցերը կլուսվեր, ինչ ուզենք, ինչ համար, մեկ մեկ, փորձեց ուզես, Աստուծո աճյուն կատեմ մատը փորձել է, չէ այսպես այս եկեղ այլը, ինչու համար փորձել ու ինչ պետք է, մեկ ճամփա շներ Աստված, մեկ ճամփա են գերտա, ինք խնդիր չեր ուղար, ազատ կամ պան թողջու ուղար, ինչ ուղար, թրչումների ինչ աղոր գաբրին, չէ, մեղ չի գար, չիրեմին չի գար, ուրեմն նայեցեք, անցյալ անգամ երբ օրցեցը խոսեցը, Աստծո ստեղծեց գործության մեջ մագարտակներ կան, տարբեր տարբեր մագարտակներ կան, Աստված ստեղծեց երկինքի և երկիրը, արևը, լուսինը, լեռները, սորերը, անդարները, բույսերը, ցուգերը, անասունները, և այս բոլորին մեջ Աստված նայեցավ և ուսավ, որ լավ է, բայց Աստծո չփավեց ասիկա, այսինքն նկարիչ մը կգծե, կգծե և բոլոր գծակները կսիրե, բայց տակավին ինչ կսե, տակավին քլուկ գործոցս ես չեմ ստեղծել, պիտի ստեղծեմ անիկա, ուրեմն Աստված ուզեց ստեղծել քլուկ գործոցմը, քլուկ գործոցն ինչպես կրնալա, Աստուծո համար քլուկ գործոցը ինչ կրնալա, կատարյալ էյակ, բայց կատարյալ էյակովն է, Աստվածն է միակ, ուրեմն Աստված ուզեց կատարյալ մարդ լինել, կատարյալ էյակ լինել,
Ասվածը սիրե կդները, բայց ուզեց կդույեն ավելի կդարյալ ստեսը, Քրչունները կսիրե, բայց ուզեց թուրքունեն ավելի կդարյալ ստեսը։ Իսկ անասուններու մեջ մենք ինչ կտեսնենք փնաստը։ Անասունը իր փնաստեն եւ իր միջավայրեն թուրք չի գնալ Այդպես թրվել է իր մեջը։ Եվ եթե մատնալ այդպես ուղար, ոչ մեղկը կործել, ոչ ալ չաղություն ուղար աշխարի վրա։ Բայց այնադեն մարդը մարդ չեր ուղար, ասուզո պատկերով չեր ուղար։ Ասուզո պատկերով ուղալու համար ասված պետք է փամ մտար այդ էակին, որ միայն իրեն հատուկ են։ Եսի սկացում, բայց ազատ եսի սկացում և ազատ կանք։ Եվ ասիկա մեծ ռիսկ էր Աստուծո համար, որովհետև այդպիսի արարածումը ինչ գնալալ, գնա ապստամբել, գնա ոչ սկսել, գնա հերույի էր տալ, չէ, ինչպես որ ձեր զավակները, չէ, թուք ծնող եք, գծնեք, երեք զավակը մեծնեք, ինչ ունել համար, ձեր կողումնան, այցելեն սեսի, ձեր թոնիկները դեսնեն, բայց կարելի է, որ անուսմ է մեկը ոչրակոզ ուլա, անուսմ է մեկը խապեպալ ուլա, կամ սեսի ծկեն և երթան, բայց բոլոր այս ռիսկերուն հագարակ, ես չեմ դարձել, որ ոչ մեկ մայր ուզել, որ ծնունդապերը գադումա, որ երբեք պիտի չկու սախապ պիտի չնե իրեն, ուզել, ոստե աշխներ կա, խլիեք և գծունիք, չեիցիք թրչումմա, խոսող թրչում, ուզեիք, ոչ գրնա ոչ ռակորդ ուլալանի գա, ոչ գրնա խապեպա ուլալ, ոչ սեր երեսի գգար մրցունե, ոյ վերից չգա, բայց նոր են ատուր պիտի ուզեիք, որ մարդ զնից հեսում է, չէ, հետավապար ասված այդ ռիսկը արավ, ուզեց իր կլուկորդոց ստեղզել էյակմը, որ ազատ կանք ունենա և կարուանած սիրել, կարելի է ասուզո հայելի խաղը խաղալ, այդ կատարյալ երկխոսությունը կարուանա ունենալ, կամ չունենալ, բայց ազատ կանքով ընդրեանիկը։ Ուրեմն ասված ասոր համար մարդը ստեղզեց։ Հիմա ինչու համար ծարը դրախոն, որովհետև մարդուն մեջը ինչ-որ գտրվի, այդ աթաման տրիցեցիք չարաչ խոսեցա, անդաշ է, պետք է կատարելա կործվի, և կատարելա կործվելու համար պետք է աշխատի, պետք է արիտ ունենա, չէ, մենք ամենքս մկաններ ունենք, բայց մեր ամենում մարմինը մարդիկը մարմին չէ, ինչու համար չենք աշխատ Եթե աշխացնես այդ մգանը կաշխարի, մենք ամենքս ուղեղ ունինք, բայց որոշ ուղեղները շատ պայլուն են, որոշ ուղեղները պայլուն չեն, ինչու որովհետև չեն աշխացնել, ուրեմ պետք է աշխատի, տաղանքը պետք է հարմար արիտ և ուղոտ կտնե թուրս ելելու համար, հիմա մոտ սարտը գսեն, որ հինգ տարեկանին արդեն ինչ կներ, գխորիներ, գխորինակորձեր, ինչպես ինք տարեկանին գրնակորձել, այո հանճարն ունի, բայց եթե ինքը խովիվի դղան ուղար, լերանկակատը հանճարդ ուղար, ոչ տա հանճարդ ուղար, որովհետև իր հայրը երաժիշտ էր, իրենց տունի մեջ թաշնակ կար, այդ արիտ կար, եթե լերան վրա խովիվ ուղար, պիտի ասեմ, որ սակյուղի խովիվը շատ լավ դուդուկ գնուվաճ է, այնքան, հետավապար տաղանքը ինքնին օգուտ չունի, եթե համապատասխան միջավայր չգա այդ տաղանքը զարգացնելու համար, մենք ազատ կանք ունինք, բայց եթե անիկա ցույց տալիք միջավայր չգա, օրենքներ չգա, բարին և չարը չգա, այնադեն ինչպես կգնանք զարգացնել անիկա, ինչպես կգնանք օգտագործել անիկա, չենք կգնար, հետևաբար Աստված այդ տրախտի մեջ բովեց այդ տրախտը լա իրապես, ինչ տրախտ, այդ ծարը տրախտ,
Թրախտ ու թրախտ հացավ միայն այդ զարի քույթյանք։ Որովհետև մարդը մարդ կնա կանալ միայն այդ քարի եւ չարի գտնելու զարի ներկայությամբ։ Որովհետև միայն այն ադեն մարդը ազատ ցունչ կնա քաշել։ Միայն այն ադեն իր մեջ ազատությունը կնա գիրարկել։ Ավտոմեքենայով երկակ, մեկ ճամփայը։ Ինչ միտունեք, մեկ ճամփայը մի երկակ։ Երբ կնա օգտագործել ազատությունը, երբ որ այդ ճամփան երկու քիքը պաշտնելու, հա՞, մեկը գսեր սակահատ, մյուսը գսեր թակահատ, երբ թուն գորոշես գսես, որ ուր երկալ գուզեմ ես, երբ պատրաստ եմ երկալու, երբ թեպը այդ գողում երկաս, երբ անգերյուա չես լա, թե ինչ համար այդ ճամփան մտար, որովհետև թուն ունգրեց սրանիկա։ Ուրեմն, սրերներ, մարդուն ազատ կամքը մարդկությանը ամենեն էական քեդինն է, առանց անով մարդը մարդ չէ։ Ինչպես էքզիստենցիալիստ փիլիսոփաները գսեն, մարդը ազատ ուղղալու թատապարտված է, հա՞, հետաքրքրական կաղապարը, չէ՞, թատապարտված է, ազատ չուղղալու ազատությունը չունի, ազատ ուղղալու թատապարտված է, նույնիսկ եթե քերի թարնալ ուզեք, նույնիսկ անցնել ուզեք դուք ձեր անձը ուրիշին, բայց նորեն անիվացել ազատություն, դուք այդպես ուզեք։ Հետևաբար մարդը ազատ ուղղալու թատապարտված է, հիմա ձարը հոմբիդուլա, ձարերը միշտ հոմբիդուլա, որովհետև առանց ձարի մենք մարդ չենք ունենալու, առանց արգելված բուդուղին մեր ազատությունը ազատություն երբեք չի լինելու, մենք մեր ազատությունը չենք ճանչնալու։ Հետևաբար մեր շուրջը արգելված բուդուղներով լեցուն է, Աթամ եւ Եվայի պատմությունը հին պատմությունը չէ, միշտ մեր ապրած ամենօրյա ապրած պատմությունն է, արգելված բուդուղները մեր շուրջն են, եւ Աստված գսե, որ պիտի չուդես, բայց գրնաս ուդել, բայց եթե ուդես, խնդիր կունենաս ինձ հետ, եվ պետք է դուշես այդ խնդիրը համար։ Շատ լավ, արգելված բուդուղը հոն է, սխալու հոն է, մատնալ խոսը ազատ կամք ունեցող, իստիպված է արգելված բուդուղը ուդելու, իստիպված է, ազատ է, բայց հետո պատմության մեկը գմտնե, ով գմտնե, օձ, օձի կանդի, օձը ինչ է, օձը բոլոր մշակույթներում մեջ խորունգեն եկող իմաստություն է, միտքն է, բայց ուտեղից գուկա քետնեն, երկինքեն գուկա քրչումը գուկա Աթամ եւ Եվային, օձը գուկա եւ ինչ կսե ամենեն խելացներ, իմաստուններ, իմաստություն ունե խոսքը, սոսկելով գուկա եւ կարող է խոսելու մարդուն հետ։ Ուրեմն այս ինչ է, այս օձը ինչ է, մենք ամիջապես սադանագս ենք մեր կորձին այդպես գուկա, որովհետև մենք մեր թշնամին ներսը փնտրել չենք ուզել, ինչ ուզենք թուրսը փնտրել ուզենք, բայց օձը փնած գնա, օդը մեր մարմնական կամ հոգևոր փնածներն են, որ կպատկանին մարմինին եւ աշխարհին, գուկան եւ իմաստություն ունենանք մեզի հետ խոսելու եւ մեզի համոզելու մարմնական բաներու քեզության եւ կրավչության մասին։ Եվ անիկա մեր փունասքն է, մեզի կպատկանի, մեր փունության մեր մասն է, ժերգրին կպատկանի, ուդեն եկավ օձը, թուժոքյան եկավ, թուժոքյան եկավ թոցը, թրախտեն եկավ, չէ, թրախտի անասուններան մեկն էր, այդ պարտեսի փնագիչներան մեկն էր, այդ պարտեսը մեր մարմինն է,
մեր մարմինն է այդ պարտեզը։ Եվ փնաստը, փնաստը մեր մեջը գխոսի մեզի իմաստությունը։ Մեզի գսել, որ մարմինն է միակ իրականությունը, հաճույքներն են ամենեն հաճելի բանը, պետք է թունքու կամքդ կատարես, պետք է ամեն ինչ փորձես, երդասակներնիս թիագդ քեիցիկ երևի, ամեն ինչ պետք է ունես, և իմաստություն ունանի կա։ Կյանքին մեկ անգամ գուքաստում, մի մնաբիրի չկաս, Աստված ինչ է, արքեքներ, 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 թաբուներ, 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 պետք է ապրես քու մարմինդ ինչպես կպահանչի քեզի, արքիված բաները ունես, որովհետև կձերանաս, սեղը ինչ պիտի ունես, պետք է փրցնես բոլոր կյանքի բուդումները, Աստված կարգել է, Աստված չկա արդեն մեջտեղերը, ուր Աստված, Ադամ և Եվան և ու գուդեն, Աստված ուր է, չկա, չէր է, Աստված չկա, ուրեմն նայեցեք, հոստը ոտչին պապակ մենք կգադարենք, երբ որ Աստված չկա, մեր դեսակաշտեն թուրս է, հերույ է, եթե Աստված հոնդը կտնվեր, ոտչնալ հոնդը կտնվեր, ինչ կպադահիր, ինչ կսեք, չեին կործեր, չէ Աստված աչկին նայելով, չեին կործեր մեղիք, բայց Աստված չկա, չճարաչալ խոսեցանք, չէ ուր Աստված, միշտ միակ ողմանի մենք խոսինք կգենանք, չկա Աստված միշտը, հետևապար գրնանք մեր կործեր, որովհետև ոտսը այդպես կպահանչեն, ոտսը կսեմ, որ մարմինը թեշտանքի պետք ունի, հաճույքի պետք ունի, քու ճամփաները պետք է իրականացնես, խելացի պետք է լաս, օրը կփախի գերկա, չես կմնա քրդերանի գա, երդասարտություն թվայել է։ Շատ լավ, ինչու առաջ գինը գուդե, ինչու համար գինը գխապե, բադասանեցեք, ով գիներ, ուսեք ինձեք, ինչու աթամին առաջում մոդենար, որով է դեպ պնաստը բիոլոժիկ լալով, նախ և առաջ հատկապես սերագան պնաստը կարտնանա գնոչ մեծը, գիները աղջիքներ ավերի շուտ կհասունանա։ Հոստը եգերցու հայրերը գան, և իրենց տվերը շատ պակաս չէ, Աթամ և Եվայի պատմությունը կհասունան իրենք որպես սերային արտնացում մարդում մեջ։ Եվ ասիկա շատ սխալ մեկնապանություն չէ, որովհետև ինչ-որ մենք աշխար կգոչենք, մեղք կգոչենք, բոլորը հիմնված է սերագանության վրա։ Մի մեկ վարգան սերագանություն թուրս անեք քաղաքագրություն, սերագանություն չկա։ Մեր կյանքը ինչպես կլիներ, որքան բարդ կլիներ, չէ, և դուխուր թերևս։ Եվ հոնդե սերագանություն եթե չգար, չլլար սերագանություն, այս կան հարուստություն, այս կան բադերասներ, այս կան չանք, չի լինիր, չեր լինիր։ Մեկը գսե, որ աշխարի վրա անկողծությունը մեջտեղ վերցնելու համար ինչ պետք ունենք, պետք է բոլոր գիները հավաքենք Ամերիկային, բոլոր մարդիկն հավաքենք Եվրոպայում, ինչ պիտի ունեն, նալ պիտի շինեն բոլորը, և անկոզ մատ պիտի չմնար։ Հիմա մենք պետք է անդրադառնանք, որ մեր սերագանությունը կգազմի մեր աշխարհի կյանքը, ուզեք ամուսնանալ, ուզեք չեք ամուսնանալ, ինձպես կուսակոն գրլակ, չեք գրնակ կրգվի սերագանության ծկողութենեն, գետվոնեն։ Մեր ամբողջ աշխարհի կյանքը այդ հոցանքի շուրջ ինչ գրլա,
arz mı? Yerçani kıllak, pişpah kıllak, inçi ılak ılak. Leran kakatı kıkaçvik, joğutin meç kıllak, kananoz kıkazmek, pat mişt, ait anul fuçu kıtarına mer yerdirayın ais yankı. Anoramar da hakbing, anoramar da şıkbing, mermazları da şıkkeng, anoramar da aşkading, anoramar helatı gınlank, anoramar diplomenar kavelsinek, anoramar da gırdink irarık, anoramar da mertsinek, gınakansink, ankul kişerler dansinek, anor suç ne vurdu tarna. Yep ays argazakın tutyan meç, men gınlank monal asfaz, men gınlank monal mer havidenagan hokin, gınlank monal unis uriş martigı, և միայն ու միայն դարվիլ անոր հետ և մեր գյանքը անոր շուրջը տարում։ Ուրեմն, մեր շատ մեղկերը վերապերյալ մյուս փոլոր մեղկերը, յոթ մահալց մեղկերը և այլն, նախանց ադելություն և այլն, այդ փոլորը գուքան մեր մարմնավոր ուլալու և այս մարմնի պահանջներ ունենալու պատճառով։ Ինչ համար գնախանցիք, ինչ համար գադեք, ինչ համար ակահեք, մի քիչ մտածեցեք, ի վերջո պիտի գտնեք, որ որովհետև մարմին ունի դուք, որովհետև քնածներ դուք անցել մեջը, և չեք կարող կառավարել այդ բոլորը։ Ձարուհոն է։ Հետևաբար նայեցեք, մենք հոնդե դուք պրծունենք, միասին գուտենք, անիկա գնոտ և մատկանց հասարագած ինչն է աշխարն է։ Եվ պոլոր մեղկերը մենք միասին նխոզենք։ Եվ սերագանության, անվարելիք սերագանության արդյունքն է, որ աշխարը այս վիճակի մեջ է։ Այս վիճակի մեջ է։ Որովհետև սերագանություն միայն սերագանություն չէ։ Եթե մի քիչ Ֆրոյդ կարդաք, հոնդե գսովիկ, որ իրականության մեջ մեր փոլոր հոգեբանությունը դակավի մեր ձնակ օրեն սկսյալ կկարավարվի մեր քնածներու գողում։ Ուրեմն, վերաթանանք պատմության, ոտսը գսը և գերթա, գոգորդան չպուներ Եվային և ուդեր չիդար, գսը և գերթա, իմաստությունը երգային, գուկա, կպսկսա և երկա, հետո կսկսի մարդը մտացելու, և արգիրված պան հոնդը ավելի համով գերելին կսկսի։ Սուրբ Օգոստինոսը իր խոստովանանքներում մեջ կսէ, գմբատ մեն իրմանգություն, կսէ հով դերասվածին կսէք, կհիշես չարություն մեղ մեր մեջներ և օրմանու գեիք, ինչպես ընկերներում միասին գմտնին, կրացին, բարդեզին, կմակլցեին ծարերուն, դանցեր, հնցոները, կպրցնեին, կպրցնեին, կլեցնեին մեր կրբանին, հետո թուսկել էինք, մեկ անգամ գխազնեինք և մյուսեր կթափեինք, պարձրապես այդ հաջույքներ, մտնելու և կողանալու, արգիրվածը կատարելու հաջույք։ Ուրեմն, մարդը և գինը արգիրված ուտում են, հետո ինչ կլա, իրենց աչկերը բացվում են, և հետո ինչ կթարնան, ինչ կասկասնան, կասկնան, որ մերգ են իրենք, և իրենց ինչ կլա, դերևներով հակուսներ կթնեն, և հետո ասված բուկա, կարձես թե պանեմ է լուրջունի, աթամ, աթամ, ուրես, ունարան գսե, որ բախվուդած է, ինչու բախվուդած ես, կեսի արգիլած այս բուդու են գերար, այո, գերա, բայց թունես անցավորը, որոդու այդ գինը դուլիր ինձը, այդ դին գինը խապեց ինձը, ետ այդ գինը չունլա, ես չի ուտերանիկա, գնոչ կուսե թուն ինչրիր, ոտսն է անցավորը, ես անցավոր չեմ, եթե թուն այդ ոտսը չստեղծ է իր բարդեզում մեջ, անալ չիկար և ինձը չխապեր, խնդիր չիկար, բայց ոտսին ասված չսեր, թուն ինչուր էր, որոր է իր կործ այդ արդ, ոտսը իր ոտսությունը գնե, անոր ամարդան,
Եվ աստված հոնդը մեղքի ուրիշ մեկ ուժը սույս կուտամես են։ Մենք գնենք և գիտենք, որ սխալը, գիտենք, որ վերջերն ենք, բայց այլևս այդ պիեսը կազմված է, այդ ալբոմ պիեսը կազմված է, պետք է պաշտպանել ինձին, պետք է պաշտպանել, ինչպես պիտի պաշտպանել, հանցավոր գտնելով, ան է հանցավորը, կորձաբերս հանցավորը, սոկանչս հանցավորը, հայրս, մայրս ինձ լավ գրտություն չդրի, եկեղեցին է հանցավորը, եկեղեցականն է հանցավորը, հանցավորը Հայաստանի կառավարությունն է, հանցավորը Բուշն է, իսկ ես սրբություն սրբոց եմ, եթե լավ դեղինայի, լավ գլա ես խնդիր չունիմ, ուրեմը նայեցեք ոնդե ինքնապաշտպանման սևեր գսկսին, անոր համար հավատքի մեջ ամեն եմ մեծ առաքինությունները մեկ ինչ է խոստովանանք է, չէ, այո, ես սրի, ես եմ պատասխանատուն, ես սխալ կործեցի, գնայի չնե, բայց ես եմ, կվերցնեմ այդ պատասխանատունը, գզղջամ, եթե ուրիշ արի տրվեր, պիտի չնեի, բայց ես ուրյան է, հաջույքով ուրի, չիտնալով ուրի, ուրեմն մեղքը իր ուժը գշարունակե ինքնապաշտպանությամբ, ինքնապաշտպանություն մեղքին թիմաց կսկսի հյուսելու մեր եսը, գերները ինչ կլան կհաստանա, ամեն ինքնապաշտպանությամբ, ամեն ինձ բուրգելու մեջ մեղքը կզորանա, եսը կզորանա, մեղքը և եսը զուքորյակ եղբայրներ են, մեկը գշատնա, մյուսնա գշատնա, մեկը գնվածի, մյուսնա գնվածի, ուրեմն մենք երբ որ գմեղան չենք, երկու բան գնանք զղջալ, գնանք ուրիշին վրա պերցնել այդ մեղքը, և աստված չտեսավ իրենց մեջը զղջում, իրենց մեջը գադարյալ զղջում չտեսավ, և աստված տեսավ, որ իրենք հիմա ընդրեցին երկար ճամփան քալերը, քալերը երկար ճամփան, Հրյաները 400 տարի Եգիպտոսի մեջ քերի էին, աստված Մովսեսի ուղարկեց, որը գաղաչ էին փրկվելու համար, աստված մեջ սրաշներով, կարմիրցով, ճեղքերով հանեց, և ուր գրի երկային խոստացյալ երգիր, գաղ ու մել ծորով, որքան ժամանակ են կացին, 40 տարի, այդ ճամպան որքան է, 40 օր, 40 օրվա մեջ հասան իրականության մեջ սահմաններում, որոդը գարջ են, բայց եվ որ հասան ուզեցին մտնեկը, իսին որ զորավոր ասկերգան բոս գմորդեն մեզի, մեզի հոսպերիր, ինչ ավոր սղթո ներգային Եգիպտոսում, անոզի դեինք, գաբրեինք, մեր թիակները թո անապատի մեջ մնար մեզի այստեղ չպերեի, որոդև թիժվար է, և և 40 տարի անապետ մեջ շիրչ է ծան գեցան, և ոմ մերան, միայն իրենց մե եկող նոր սերունդը, որ ապագանված չեր Եգիպտոսի հետ, անուր մտնեցին խոստացված երկիր, հետևաբար սրեդիներ մեղքը չարգ ուներ, որ մենք Աստծո առջև խոստովանին որ սխալ ուրացինք, միայն ներքին մարդը գրնա ասելանիկա, միայն ներքին մարդը գրնա խոստովանին, միայն այդ ատամանքը ներքին մանուկը, ան գրնա անանքիս տվլալ ներքեն, ան զղջալ, և եվ որ գզղջա դարդեր ճամպան ու գպացտանուր համար, բայց եվ որ չի զղջար, այնադեն ինքը շատ երկար ճամպա կգտրե, ուրեմն Աթամ և Եվան աստված ինչ գնեն, անուշության ու խոսի, գսե որ լավ գսե դղակ, թուք չուզեցիք տրախտ կտնուրի, թուք չուզեցիք ինձի հետ լավ, թուք ուզեցիք անասունի ծայնը լսել, այնադեն անասունի ես պիտ լակ, թուք ուզեցիք անասունեն գրամանը ստանալ,
Tu kësik vor asfat me zamar lavë që se, me zamar vadë gëse, otës në qida gë Kosovë me zamar, anë adem, haqe cek otësin këpëllat dhejë kësët, njës në parë, tuz, tuz. Jep onde anasuni gjankë bide abrik, jep anasuni mahu bide abrik. Vore dhe tuk në recik anasuni lavë. Jep onde heda kësëgan tek mëga, asfat anons ishkë hakvecine, Gashi gahakvetsin. Konde megna pantyunu vorosh kisem o traktor ays ashkaruna che. Mikic patsa dermine traktor. Yep o konde meranketsin anasmadan manyunin meç indanlar. Okan şidake çem gider. Asiga yegeci uapar usutsunlar che. Pais karşıya mutatselun. Aysinkan kani vor Asfalt nezibes marmin çunu içe, galeriye martnal, araçın martnal diye o üstelzü vetsal, terörist uyuş mutluluğu oluyor ama uyuş magartagi ama üstelzü vetsal. Bu mankı sen reştak neru tasagar keren mek ne markik, yev kukağın aşarı meç, yev marmin garnen, yev gabrin mikiç os. Pastelu ama iren seri yev havadar mutluna suzu, çen gider. Pais men gider bu, men ays aşarı meçeng, yev Arkilvat budunero menka inch klinink kpotsrin. Yev hajaq inch gnenk arkilvat budunero gutenk yev ichnan anasuni magartagin voroveda mehke nakhndrele pnastı kan asuzoklama. Mer pnastnere nakhndrele kan asuzo gam. Mehkin badişi mahe ise avedaranı yap asız o kosken. Uremın kosken men kıskısın naye mehkin men uriş magartagin. Mehkı sirevine asız o inç güne inç mün asbıda asız o asız o'un asbıda Çatla, mehke aslo vınatçı da, inçi vınatçı da? Nezip aslo mehke parcani. Yani neydi? Asfaz gıdıkı. Asfaz gıdıkı. Asfaz gıdıkı. Yep o mehke ammenan kan mehke korzen. İnç ki badahi? Yeku bang badahi. Nega asuz mek pajanen şidage? Hayz kani vol asuzo tem men korzazen? Yeku bang badahi. Yete men betke vicarenk mer mehke ammiçabez. İnç betkeliğine? Mer neyim? Kostovanan kostovanan çüge. Uraman atam yer yevan mehke korzazaden inç yeran? Meran. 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 Aslo het ay paraperkünü hızvetsav yev habidenagan gyanken gıdrıvetsan. Anasnagan gyanko pavararvetsan. Hedavapar iren sokin desak mı ay habidenagan çureren genaz çureren gam ay genaz buduren çergırnak der. Yen anasnagan gyanko gı pavararvet. Pais nuyunis aylevus menk anasnagan gyanki meçgü meran çeng Anur ammiçagan badişi inç betgerirler, mah betgerirler. Pais asfalt ait mahı inç güne gıhedat sıke. Pais anur badişi değil mi gıkırdı? Anur badişi değil mi astuzo artarukan meç inç güne gıkırdı? Giragoz, mevançez. Tasazlar inaharu kısan çor sankan. Hı? Das azar in haruk sançol sankan betke mermer asıda. Yer gıhavak bir. Derma asuzu artarutyan. Yer ayt artarutyunu gıbahançı. Bu ayt martı vicare anıda. Ayt martı vicare. Uramın ayt kes aşkari havatbaz tabagan mehkergan. Korzu veren yer anor batışı betke vicare. Yev korzuvelik mehkerden, yev anons badişi betke vicardin.
ասկուսո արդարության։ Ինչպես պիտի վճարվեն։ Միայն մերնելով մենք։ Չէ։ Ուրեմն ասկուսո արդարության մեջ սիստեմներ կան նաև, որ կբացվեն։ Հետևաբար իրականության մեջ ամեն մարդ կսե ավետարան մեղ կորձեցին և ամեն մարդ թաժնվեցավ աստուցնը։ Եվ թաժնված մարդկությունը արգապտը թժողքի մեջ իրենց պատիժի գրգրեն, բայց այդ պատիժը գրետը անհուն է, այսինքն մարդուն գողմ է վիճարվելիք քինը չէ։ Անուր համար աստված զրակիր ու մշակեց, մեզի մեր մեղքեն փրկելու համար, մեր կորձած մեղքերու պատիժեն փրկելու համար։ Եվ որ մենք կսենք Հիսուս փրկի չէ և մեր մեղքերը մեզի կփրկե, փրկեց մեզի, պետք է շատ ուշադիր ուղղանք, շատ անգամ սաբես կմտածենք մենք։ Մենք գնանք մեղք կորձել և Հիսուս կները մեր մեղքերը, և կամ այլևս մեր մեղքերը որևէ խնդիր չունենք, որովհետև Հիսուս վճարած է անօրքին։ Եվ կամ Հիսուս ինձ մեղքեն փրկեց, այլևս ես մեղքերի չկործեմ։ Հիսուս մեղքին և սատանային հաղթեց, ուրեմն ես այլևս մեղքերի չկործեմ։ Հետ կկործենք։ Ուրեմն Հիսուս ինչ են փրկեց մեզ։ Շատ կարևոր է, որ պետք է իմանանք, ինչից փրկեց։ Անանք մարդիկ ու կան, որ ավետարանը շատ լավ սովոր են, գիտեն այդ բոլոր փրկության բանը, Հիսուս ինձ փրկեց կսեն և այլն, բայց իր կյանքը մոտեն և որ կտեսնես, կտեսնես, որ ոչ մեկ բանը նա չէ փրկած Հիսուս այնտեղ։ Նույն թժողքի զավակն է, իր տերանը այսպես բացած է, ուրիշին ետևանքը խոսի, մոլուցքներու մեջ են, մեղքերու մեջ են, բայց շատ լավ սորված է ավետարանը և կխոստովանը, որ Հիսուս իր փրկիչն է։ Եթե կացություն ունենակ, գրնակ հարցնա, թե Հիսուս քեզ ինչ են փրկեց, չերի ես կնդագավին մեղքին, ինչպես քեզը փրկեց։ Ուրեմն նայեցեք, խոստը շատ կարևոր բանը կա, Հիսուս փրկիչ է, բայց ինչ են փրկեց, և Քրիստոսը մարդկության փրկիչն է, և իր փրկակինը ինչ է։ Մկրտության մեջ մենք, մկրտության ադեն մենք ինչ ենք ստանում։ Այս բաները պետք է զանազանել մեր միտքի մեջ և կստագացնես։ Քրիստոս իրապես երկու մակարդակով փրկիչ է, մեկը կորձված մեղքերուն, ոչ միայն մեր մեղքերուն, այլ ամբողջ աշխարհի մեղքերուն փրկակինը վճարեց խաչին վրա, բայց նաև նա փրկել մեզը մեր անձնական դգարություններն, վարժության վերածված ունակություններն։ Եվ ասիկա ընելու համար չփավեր միայն Հիսուս խաչվեր, այլ նաև պետք է մտնե իմ մեջս։ Խաչին վրա դարբեր փոս կգադարե Հիսուս, այլ իմ մեջս մտնելով դարբեր փոս կգադարե։ Ուրեմն խոստը հիներ եք և պետք է իմանաք փրկության զրակիրը։ Անոր մասին դեռ չեմ ուզեր երկար-երկար խոսիր, բայց Աստված մարդուն մեղքի բադիժը, որ մահ է, անիկա սրբակործելու համար զրակիր մշակեց և իր ծարաներուն, մարգարեներուն բացահայտեց և անոնքսին, որ Մեսիան ու բիրիկա։ Բայց Մեսիան եկած ադենը ունելի կործը մարդիկ պիտի չհասկնային, խաչը պիտի չհասկնային, անոր համար նախ և առաջ մարգարեներ պետք է կային, օրենքներ պետք է դրվեր և թրությում ու պետք է հաստատվեր զոհերի։ Զոհը ինչ է, մոսական օրենքի համաձայն մեկը պետք է քահանային զոհ տերը, ոչխար տերը, գադարյալ ոչխարը, իր ձեռքը ոչխարին վրա պետք է դնի, ասիկա խոստովանանք է, որ ես մեղավոր եմ և մեղքիս պատիժը մահ է, և ես այս մեղքիս համար պետք է մեռնեմ, բայց ես շատ թանկագին մեկն եմ, չեմ գնալ մեղել, այս ոչխարը պիտի մեռնեմ դեզ։ Ուրեմն ոչխարը գմորտեին, արմին գվազեր, հետո անիկա գարնին գայրեին, մեկ մասը գուտեին, մեկ մասը գայրեին, և ասիկա պատկեր մներ այդ մարդու մեղքերեն փրկվելու, ասիկա հինգ դակարանի ուղթն էր։ Ինչու, որովհետև արդարությունը գշիր է, արդարության խորհրդանիշը գշիր է, եթե ոստը
ne kilogram pamutmek olsa ne kilogram şakar bekletmek ol havasara düşürüyor. Uremun hoste merav olmak mı ga yep anol badişim mahe yep hoste gitmek tu boş çıkar mı ana asunma havasara ki havasari hoste merav olmak mı ga hoste inç bekletmek anne matmek yeta ait anne matmer mi ait merav olinde aynaden havasara bir şutunu gılla pas ne hıntirga ne et hoşol hıntir mi nayer mek mehde asuzotem de korsan çın asuzotem korsan bette atko asfaz düşe mer mehke pokaren nayer uremun te kadar yanmak betke zofi yem nayer asfaz betke düşe kima Amerika'yı meç tadastan mı deli ne çarşı, martını has kol çarşı, yapılını veren. Tadaran gane, tadavurgunayı tepkin vur, martanı timin atsere, has kol sere, gazgına. Kısa vur gazgınan kısa kuhan sankıt, kısa vaktin kezi, payt kısa ırazıp hansanke ayz çirkin hamazayın. Yet çem gırnar kezi arans badişi artsa gel. Voro veder gırnayı uş şampane porsel. Pestun koltuğunu porsatırız. Heda bapar ammenin nüvazı nüvazı kezi dası doları badiş kudan. Paskısı tun dası doları ne ayır artık hat şehir konar. Yer serki kırbanın gıtını, yer dası doları gıtını sevanı. Kısa oraya kıvıcara dası dolar bak bak gıt. Yema ays tadavuru inç güne te orenkı deri de pere. Ays inkı gınayır inç güne gıduşe. Uremen men meh kol zereng asuzotem yev anor badişe gadaryan marti zoha pemkünle ays bet getmişe nayev asfaz yeten eremesin. İnçe as ays hava sarıkyan lüzunu asfaz martat sav. Kristos'u meç marmin arav gadaryal gebov buysen zınav anor meç asfazgar mezatsav arans mehki abretsav arans mehki karozets hraşner kozets aşagetner unetsav pastet sol inkı Mesiyane pats inkı çıtırnav karozelu hamar aşagetner unenalu hamar inkı yegav yegu tane hamar vor voçmek markare çer, çer gınar güner inçer mehkin pırgakin ucare mehkıye mahu lutser pats inçpes bidu lutser mehkiye mahu ayt voçhar bidu lutser ayt karnut bidurlar. Ya o mıgırlıkken bu kar, Hovanes mıgırdiçi de sav, İsusin ye vısav. Aha karnut asfutsu. Bu o bidi parçasına mehk aşkaren. Uremun aşkarı mehk gam bidi parçasına ir vura. Uremun der İsus ye gav mehki ir vura arnelu ye vicarelu haçı vura mahvam. Ye vicaret. Vicaret ampoğuç aşkarı ayt havakfaz mehkere bor asu artalıken açevinç güne gügena yev asu artalıkını desak mı garkile bor abaşharaz mart zırçat son mart yerta tebi asfaz orada bu asu artalıkını kısa bor çes günler kaldı heda vapar hinga da garanı surteri yev markarenere nünisk artak bu kinereyin çeyim mı da tırat yev ol merneyin kıspasayın orada atuzu artarutunu inç güner garkiler bu anu tırak muhtem asok markareyin abaşara zeyin ampoç oru avotkol gansner pek atuzu artarutunu inç güser mehka çıvıcarvat mehka kırgakini uğre çen kırnar arner tuk dikinlerek yep or hakusnere ağdot vin Havat bin,
Ինդե կտնեք մակուր հակուսներ այդ։ Չէ, դարկար դա։ Երկը նա միանալ առոտ հակուսի եմ մակուր հակուսներ։ Եվ ուլուվածի հետո։ Հետավապար մենք ամենքս նույնիսկ մարկարել լանք մակուր չենք։ Մակուր չենք։ Աթամական այդ անեցքը մեղքի մեր վրագանցնի և նաև մենք ամենք սալ մեր միտքով մեզ կործեր ենք, փոքրգամ մեծ։ Հետավապար այդ մեղքը գարքիլ է, որ մենք Աստուծո արքայության մտնենք։ Երբ որ Տեր Հիսուս հաճվեցավ, ինչ պատահեցավ, վարակույրը երկուքի բաժնվեցավ և ոնդե խորհրդավոր դողեր գան, ինչպսե սուրբերը հարություն արին, և շրջեցին քաղաքին մեջ և այլն և այլն և կանցնի, շատ չխորանական։ Եվ հետո մենք Պետրոսի նամակին մեջ կգարքան, որ Տեր Հիսուս հաճվել է, հետո քնած, ու քնած, թժող, և ոնդե կարոզեց հոգիներուն, թժողքի դուրդուրները խորդագեց, և արդարները արավ, և դարավ թրախտ, և այդ օրը նույնիսկ այդ ավազակը Քրիստոսի հետ և մյուսերու հետ միացնում եղավ, թրախտում եղան։ Բայց տակավին թրախտը և ինքարքայություն չէ։ Անիվա ուրիշ անգամ եթե Այթուլլահը խոսի, բայց թրախտում մտան։ Հիմա այս պատմության մեջ որոշ հարցումներ կան, որ մեկը դրնա հարցներ։ Ինչու համար Աստված այդպես թաժան ճամփամը ընտրեց։ Չկար ուրիշ ճամփամը, որ մենք փրկվինք։ Ինչպես ուրիշ կրոնկները գսեն։ Ինչ գսեն ուրիշ կրոնկները։ Գսեն, որ ես մեղավոր եմ, մեղք կործեցի, շատ լավ, ինչ է մեղքին հակարակը, բարեկորցություն։ Բարեկորցություն գնեմ, աղքատներում ճաշ կուտամ, տրամ կուտամ, կայցել եմ, և այդ բաները հետո Աստծո մեր ազատենի սկսեմ, որ Աստված իմ եկեր կշտենք, մեղքերս և բարեկորցություններս, եթե մեղքերս շատ էր, դժոխն է դեին, բայց եթե շատ են իմ բարիքներս, ուրեմն ես թրախ պետք է երտամ։ Հետևաբար բարիքորձերը ինձի գրնապ ուրգեն։ Եվ իրականության մեջ քրիստոնյաներու միտքին, շատերու միտքին մեջ ալ այդպես է խոս, չեն։ Եթե ուն հաճախ մարդուց կանտրի, կսեն, այսօր եթե ես բարի մարդ ուլամ, բարի կնեմ, ուրիշը մնա չտամ, մի քիչ ալ օգուտ ունենամ, անպայման եկեցի պետք է երտամ, այսպես խորը պես խավատի մտնեմ ես, չեմ փրկվիր, Աստված ինձ չգնար հաջորդ մնալ այդպեսով։ Ինչու համար անպայման Քրիստոսը պետք է քար և այդ թաժան խաչի մահը ապրեր։ Բարի կորձությունը չէր ավել։ Ինչ կսեք։ Բարի կորձությունը չպրգել մեզ են։ Ինչու չպրգել։ Բարի կորձության հակարակը ինչ է։ Բարեկորձության հակարակը ինչ է։ Չարակորձության, չէ՞։ Շատա, որունդ են գրնակ չարակորձել։ Մարդունդ են, չէ՞։ Շատա, Աստուծոտ են գրնակ չարակորձել։ Ինչպես, ինչպես գրնած չարակորձել Աստուծոտ։ Աստուծոտ են ինչ գնած գնած դատում։ Մեր բոլոր չարակորձությունը մարդոց հանդեպը, չէ՞։ Հա, հարգա Աստված կփարգանա, նոր դարձեր արծե, բայց չարակորձությունը Աստուծո համար է, բարեկորձությունը որն համար է, մարդոց համար է, չարակորձությունը որն համար է, մարդոց համար է, մեղքը որն տանը է, Աստուծո։ Այսինքն ես մեղավոր եմ, ոչ թե ցեզի շատաներ չրի անոր համար, ես մեղավոր եմ, ոչ թե ցեզի չարությունների անոր համար, ես մեղավոր եմ, որովհետև Աստուծո փամրը ես։ Հա՞, Աստուծո փամ խորձված հանցանքն է մեղքը։ Այս մեկ, երկրորդը բնակիս մեջ երեք խնձոր ունեմ, չորսակ դանս ունեմ մեջը, քանի հատ խնձոր ունենա։ Յոթը չեմ ունենա, ոմանք ամիջապես կսեմ, որ յոթը, յոթը ինչ։
Կնցովեր երկանցեր չեն հավաքվի, չեն, դա տեղ պաներ են։ Հիմա մեղքը մուտածեցեք, որ դակարմը գա, ավտող շուր գա այդ դակարը մեջ։ Եվ թուք անոր մեջը պարի չուր գտապեք, պարի խորդությունը լասիտա։ Ինչ պիտ ուլա, պիտ մակրվի, կերոս տանցրությունը միքիչ պիտի թերթևանա, բայց ստակավին ավդորությունը հոն է։ Հետևապար մեր խնդիրը պարեքորձություն ունել չէ, հարգապտը պարեքորձ պիտի ուլա, բայց պարեքորձությունը արդեն գտարված մեղկերուն լուծումը չէ, դա թերեություններ են ասում։ Հետևապար ես ուզածից չապ պարեքորձություն գտարեմ, իմ կորձած մեղքս անիկա չի սրտա կորձեր, օրինակ մտա, մեկը բանկա գմտնե, գգողոգտե, պախացատեն նա մեկը գմերցնե, և չեն գնակ կրնել այս մարդը, երկրորդային այս մարդը գզղջա, և գսկսի պարե կորձություններ գադարելու, հիվանդանոցին գոգտնե, թգոցներուն գոգտնե, աղկատներուն գոգտնե, իվերջո դասը դարելու գկրնեն այս մարդը, թադարան գասպատվի, հանցանքները կորձեցի, բայց ես պարեքորձություններ ալ կորձեցի, նայեցեք ընգալակիրները, ուրդորը ես ստարողները, եկեք հաշվեն, որ մեկը շատ է հան ենք անգե, հետա ոպատուկ ինձը ազատ արձարեցեք, կատարան ինչ միտոնե, պիտի կողոգուտ և ոջրակորձություն գա, ինչ վիտոն ենք, հիմա անոր մասին խոսինք մենք, ուրեմն մենք պետք է այս պատասխանը դան, մեր պարեքորձություններ գադարենք, եթե դուք անոտ երկոստը ես մեկ այսպես աման լեցունջաշվունին, այս մեր կորձը պարի մարդը ուրալ չէ, մեր կորձը մեղքի բատիշը, ասուզո արդարության գողմ է, ինչպես պիտի սրպա կորձվի։ Եվ ասուզո որենքը գսե, որ հավասարադուշրությունը կարերի է միայն մախով, բայց պետք է անմեղ մարդ ինչ? Ապաշխարություն։ Հա, ապաշխարություն, եթե մենք զղջանք, իրապես մեր մեղկերու համար, արդսուն կապենք, կետինները ձեծենք, 40 օր ձոն պրնենք, երթան ամեն օր եգեիցի մոմ վարենք, մադա գադարենք մենք, մեր ապաշխարությունը մեր մեղկեր գսրտե, ոման գսեմ որ գսրտե, բայց նախկին օրինակին նայինք մենք, նախկին օրինակին, այդ մարդը թատավորն աչև սկսեր լալ, ողպալ, և թատավորը իրավես սիրնալ սավեր անոր, գրնար սել որ, առա, կեզ սավեր սա խնար, չեր գրնար, հետավապար ասված շատ կսիրը ավաշխարով, զղջացողն ալ շատ կսիրը, և գուզե պրգել, բայց իր արդարությունը արգելքը, պետք է պրգակինը վիճալն է, հետավապար զղջումը մեր պրգության համար կատարյալ միջոց չէ, ուսկիսվ է, պետք է զղջանք մենք, պետք է ձոն պուրնենք, պետք է իրապես պաստենք, որ մենք մեղքեն գուզենք հերանալ, բայց պետք է մեղքին պրգակինը միջալվեր, պետք է անպայման Հիսուս մեզի համար մերներ։ Ուրիշ ճամփակիդեք, որ ուրիշները գխոսին, ինչպես կրնանք պրգվիր մենք, կամ ուրիշ գրոնքների մեջ, ինչ կսեն։ Ոմանք սավես կսեն, սորունակ ստամության մեջ կա, իրենց մարկարեն, կամ Մովսեսական մեջ, Մովսեսը, Մոհամմեդը, եվ որ մերնին իրենք, ասուզո Հադաստանին աչեպիտի պարեխոսեն։ Բիրեսեն, որ Սամարդը անցնի, Սամարդը լավգը հավադար անցնի, սա միքոմ երթա, սուրպերու, մարկարեներու, պարի մարդոց, պարեխոսություն ու մեզի կպրգե արդյով մեր մեղկերեն, մեր մեղկերը գսրպե։ Հեշտ
Քրեշտակների փարեխոսությունը, Մարիա Մասվազազինի փարեխոսությունը, մեզի մեր մեղքեր գպրգե, ոչ, ոչ մեկ մարդ ուրիշ մարդը չի գրնար պրգե, չի չարակ սեզը խոսեցա, աստուզո արդարները, մարկարեները գստասեի, Քրիստոսի մահը, որբեսը թրախ մտնեն, ոչ մեկ մարդ չի գրնար պրգել ուրիշ մարդնը, որովև ինք մեղքին բաղնար, Եսայի մարգարեն սուրպ էր, չէ, մարգարեն էր իր ժամանակին, աստուծո հետ երես հար երես խոսելու մագարտակ էր, սուրպ կիրքի մեջ քիրքը գա, եվ որ գաղոտ էր տրանսի անցավ, իր հոգին պաշնուվեցավ մարմինեն, պարցրացավ, աստուծո լույսին, եվ որ աստուծո լույսը դեսավ, չերին ինգավ, չեր գնար նա իր այդ լույսին, հրեշտակները նույնիսկ չեին գնար նա իր, չերոպեները երկու թևերով իրենց երեսը կգրդեին, երկու թևերով ոտկերը երկու կորգը թրչեին, երկու սեին սուրպ, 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 դեր թրությանց, լի են երգի ինչ և երգիր պարով քո, ուրեմն ասպատ որ այսպես սուրպ է և որ մարկար են գտեսնանիկա, վայ գսե, իմ մեղավոր մարդըս և մեղավոր ժողովրդի և շուտունքները աղդոտ ժողովրդի մեջ կապրիմ ես, մեր բոլոր բարեգործությունները աղդոտ քուրցերուն գնման, ինչ եղավ մարգարեն իր ժամանակին իր մարդոս առջև սուրպ էր, բայց եվ որ աստուծո առջև քնած, այն ադեն հասկացավ, թե այդ քորձած մեղքերը որ անգարևոր էր, թե իրեն համար և թե ուրիշներուն համար, բայց խոնդը մեջտեղ էր, եւ որ ջերմակ հագուստին վրա աղդոտություն դա քիչ լույսի մեջ չեր վրան դա, բայց զորավոր լույսի մեջ մեջտեղ գելը և կամուրջնական է, հետևաբար մարգարեները աստուծո արդարության առջև բարդավոր են, աստուծո իրենց մեղքի համար հաշվելու են և իրենք ալ պետք ունին մեկը, այս կնմանի որ ասենք որ ցեզմը մեկը պետության բարդ ունի 5 միլիոն դրամ, ինձ գուկա կտեսնե որ հարուստ եմ ես, շատ կցավի, լավ լավ լսեմ, ես քեզ կջանչնամ, լավ մարդ ես, քեզ համար ես երաշխավոր գնում եմ, եվ գերտանք պետության պաշտոնյայի առջև ուսեմ ու ես այս մարդում երաշխավոր եմ, ինչ միլիոն եմ, իմ դետկրակն ես պիտնային, որ ես անոր տրամը գրնամ վճարել թե ոչ պիտնային, եվ պիտնեսնեմ որ ես 5000 տրամ պետք ունեմ, բարդ ունեմ պետության, ինչ միլիոս են ինձը, նա թուրկու բարդը, այո թուր 5 միլիոն չունիս, բայց թունալ բարդ ունիս, նախթուն միջարը անիկա, հետո միսնավ, հետավապար Մովսեսը չեր գնար պարեխոսը լալը, իրեն հետևով ժողովրդի համար, ոչ Մուհամմեդը, ոչ Բուդան գնար լալը, ոչ Մարիամ Ասվազածինը գնար լալը, մեկ պարեխոս ունիք միայն, մեղքի ներման համար, մենք պարեխոսներ ունիք, մենք իրարու համար պարեխոս ենք, և ասված գլս է, բայց ուրիշ պանելու համար, Մարիամը մեծակուն պարեխոս է, բայց ուրիշ պանելու համար, մեղքի համար ինչ ունիք, ուրիշ ոչ մեկ պարեխոս չունիք, բացի Հիսուս Քրիստոսից, առանց անօրհաչին փրկություն չգա ոչ մեկ մարդում, քրիստոնյա կամ ոչ քրիստոնյա, նույնիսկ մյուս կրոնքները մարդիկ, անոնց արդարները, եթե օրմը պիտի փրկվին, անպայման պիտի փրկվին, որովհետև դեր Հիսուս Քրիստոսը անոնց փրկակինը, եթե վճարը իր արյան, միայն ճամփան այդ է, աստուծո գամուրջն է Հիսուս Քրիստոսը, երկու անդունդ կա, մարդկություն և աստված, մեջտեղը անդունդ, մեղքի անդունդ, միայն Քրիստոսի խաչն է, և միայն այդ խաչն է, որ մեղքեն մեզի թեպի աստուծո արդարության գտան է, միայն այդ խաչի ճամպայ են անցնել, հետևաբար մարդկությունը միշտ այս կողմն է, ուզածին չափ արդարվում է, ամեն մարդ պետք է ընդունի, որ Քրիստոսն է դերը, Քրիստոսն է փրկիչը, և իր մեզ այդ ուրիշ ճամփա չգա, այս աշխարհում կամ մյուս աշխարհում, որովհետև աստուծո նախախնամության սահման չգա, աստված երբ ինչպես կփրկի մենք չենք գիտեր, բայց Քրիստոսի առանց այդ խաչի զորության, առանց հոնդե թափված արյունի փրկակինի զորության
չկա ոչ մեկ մարդու համար Աստծո արքայության մտնելու թուր։ Ուրեմն Քրիստոս եկավ այդ փրկությունը վճարելու համար աբաշխարու մարդոց համար, Աստծո թարնալ ուզող մարդոց համար, թարի մարդոց համար, թարեքործություն ունող մարդոց համար եկավ այդ ճամփան փացեց։ Ուրեմն, մինչև որ ես Քրիստոսի խաչով չմիանամ, ինձ համար մեղքերեմ փրկություն չկա։ Ինչպես պիտի միանամ ես Քրիստոսի հետ 2000 տարի անցերը, ուդեմ պիտի գտնեմ անուր Արյունը, ուդեմ պիտի գտնեմ Քրիստոսը։ Կպավետ է շարունակենք։ Շատ լավ, ուրեմն այս խոսքերուն նշանակենք մենք քալ շապատ, ուրեմն սա հարցումն է, Քրիստոսը ապրեցավ 2000 տարի առաջ, եւ նաեւ Քրիստոսը դարբեր մարդ է, ես դարբեր մարդ եմ, ինչպես անոր ուրածը ինձ օգուտ կրնաթերը, եթե ես հաց ուդեմ սերփորը գիշտանա, ոչ, ես քիրք կարդամ թուք կխելոպա, ոչ, ես լվացին թուք կմակրվիք, ոչ, որովհետև մենք դարբեր մարդիկներ ենք, չէ՞։ Ուրեմն Քրիստոս դարբեր մարդ էր, Աստծո ժողովրդին էր, սուրբ էր, մեր արավ խաչի ուրա, հետո հարություն արավ, բայց ես ինչպես պիտի օգտվեմ իր մե, իր ուրածներեն։ Ուրեմն Աստծո մասին պետք է մտածեք, ես քան մեր հավատքին, երբ իրոք ուրախ օրը Աստծո մասին մենք կխոսենք։